Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, սիրելի էջմիածինցիներ։ Մենք շարունակում ենք ակցիան ի պաշտպանություն Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու։ Ինչպես գիտեք, օրվա իշխանությունները հարձակվել են մեր ինքնության դեմ, մեր եկեղեցու դեմ, եւ մենք յուրօրինակ միասնականության ակցիա ենք իրականացնում ստորագրահավաքի միջոցով։ Այս պահին գտնվում ենք Էջմիածնի Չարենց թաղամասում եւ նաեւ տնետուն տարբերակով ենք աշխատելու։ Հիմա մենք այդ թաղամասի առաջին իսկ բնակարանից կփորձենք արդեն եւ ստորագրություն հավաքել եւ ներկայացնել մեր մոտեցումները։ Մեզ հետ են նաեւ մեր թիմակիցները։ Դավիթ ջան, ինչպես է տրամադրությունը։ Նորմալ։ Դավիթ Կարապետյանը, ինչպես գիտեք, մեր ցուցակում է, ինքը Ծաղկուքի նախկին ղեկավարն է եղել։ Եվ հիմա մենք միասին մասնակցելու ենք Վաղարշապատի ընտրություններին։ Բարև ձեզ, կարելի է։ Հազար ներողություն եմ խնդրում, որ անհանգստացնում ենք։ Ես Անդրանիկ Թևանյանն եմ, մենք Ճանաչում ենք, ուրախ ենք։ Համեցեք ներս, հարազատներ ջան։ Ուրեմն տեսեք, մենք Լավ ենք, դուք լավ եք։ Մայր Հայաստանը իրականացնում է ստորագրահավաքի ակցիա ի պաշտպանություն Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու, եւ մենք նաեւ տնետուն տարբերակով ենք աշխատում։ Դրա համար այս թաղամասից առաջինը ոնց որ ձեր տունն էր։ Հիմա մենք ուզում ենք ձեզանից էլ ստորագրություն վերցնել։ Խնդիր չկա։ Հա։ Մենք մեր եկեղեցու կողքին ենք, միշտ եկեղեցու կողքին ենք եղել, միշտ էլ կմնանք։ Շատ շնորհակալություն։ Հիմա ուղղակի կխնդրեմ ձեր ազգանուն անունը ասեք։ Թադևոսյան Գոհարիկ։ Գրեմ ես։ Կուզեք ես գրեմ։ Դուք գրեք, ես ստորագրեմ։ Թադևոսյան։ Թադևոսյան Գոհարիկ, հա։ Ոնց ես, բալես։ Ինչ անես։ Հələ արի։ Իմ անունը Անդրանիկ է, քոնը ոնց է։ Բարևի, բոլորին բարևի, ձեռը։ Գարիկ։ Գարիկ։ Գարիկ ջան, քանի տարեկան ես։ 6։ Համեցեք ներս, հյուրասիրեք, մենք շատ ուրախ ենք, որ դուք ասա բալես։ Ահա։ Գրիգորյան Գեղամ գրի, մեռնեմ քեզ։ Սա նաև, իսկ ոնց է Էջմիածնում, մարդիկ հասկանում են ինչա կատարվում։ Մարդիկ բոլորը եկեղեցու կողքին են եղել, միշտ էլ լինում են, միշտ ասենք որ խնդիր է առնում, ասենք որ գալիս են ոստիկաններ այս կողմ, այն կողմ, մեր ժողովուրդը միահամուռ մտնում են այնտեղ, տիրություն են անում, խնդրում են, մեր եկեղեցու, մեր տերտերների կողքն ենք մենք միշտ, մենք Աստծու տված մարդիկ ենք, հավատացյալ ենք, հավատում ենք մեր եկեղեցուն, մենք բնականաբար տես պիտի ուզենք։ Միան եկեղեցու Այո։ Միանշանակ։ Հիմա մեր ակցիան էլ հենց դրան է ուղղված, որ ցույց տանք, Մենք որ շատ մարդիկ ուրախ ենք, միասնական են։ մենք ձեր կողքին ենք, մեր եկեղեցու կողքին ենք։ Համեցեք, հյուրասիրեք։ Շնորհակալություն։ Նստեք, Շատ շնորհակալ եմ, Մենք ուղղակի։ ենք շնորհակալ, որ եկել եք։ Ուղղակի Մենք մեզ կներեք իհարկե, որ Մենք ենք շնորհակալ, մենք շատ ուրախ ենք, մենք ձեր կողքին ենք, մեր Շատ եկեղեցու շնորհակալություն, կողքին ենք։ շատ շնորհակալություն։ Մենք ենք ձեզանից Հիմա մենք ոնց որ ասած աշխատանքի մեջ ենք, դրա համար հազար ներողություն եմ խնդրում, որ հյուրասիրությունից չենք օգտվելու, բայց մեկ ուրիշ անգամ։ Խնդրեմ, մեր դռները բաց է։ Եղավ, հայ ջան, շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Մոտավորապես արդեն տեղյակ ենք, Գոհար ջան, ձեր Հա։ էս Ամեն ինչից տեղյակ ենք, մենք ասում ենք, Մենք այն էլ ենք գլխից էլ ասում ենք, տեղյակ, եկեղեցու որ կողքին ենք, ձեր կողքին ենք։ Շատ շնորհակալ եմ։ Մեր երեխեքով, մեր բոլոր գերդաստանով մենք ձեր կողքին ենք։ Շատ շնորհակալություն։ Մենք ունենք մեծ գերդաստան, Շատ լավ, որ շնորհակալություն։ եկեղեցու կողքին ենք, ձեր կողքին Շնորհակալ եմ։ Ուղղակի լավ Շնորհակալություն։ չստացվեց, որ չնստեք։ Չէ, չէ, ներողություն եմ խնդրում, բայց մենք հիմա հա, համաձայն եմ։ Հələ այնքան առիթներ կլինեն, շատ են գալու, շատ են գալու։ Եղավ, եղավ։ Հələ այնքան են գալու։ Եղավ, անպայման։ Էսի ես էլ եմ ասում, Մենք հիմա շենքերով ենք անցնելու, մենք հիմա շենքներ։ Էսի մայքի վիճակ չի։ Ես Դավիթ ջան ուզում եմ ասեմ, գնամ ումը ասեմ, էս ծառը պիտանի չի։ Սա հայաթը սարքեմ, հնարավորություն ունեմ, էս հայաթը սարքեմ, որտեղ մեր պետությունը չի սարքում, քաղաքապետարանը չի սարքում, ոչ մի աջակցություն չունեն քաղաքապետարանից, շները չեն հագում, այգին վատ վիճակի մեջ Այս ոնց հասկացա, թափառող շների խնդիրը շատ է, հա, Գիշերները չեն քնում։ Երեխեքը չեն գալում, ախպը տանեն Գիշերները չեն Ախպի ամանից դուրս են գալի, մեզ երեխեքին վրա են բռնում։ Քստիկի թայը տանում են, այսպես ասած, շները մտնում են, մեր կոշիկ եղեն, քստիկները սա տանում են։ Դե կլուծվի, ոչինչ, սենց չի մնա։ Շատ շնորհակալություն։ Դե միասնական։ Էդի հաստատը պես չի լինելու։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, մենք հիմա արդեն շարունակելու ենք ըստ բնակարանների մոտենալ եւ քաղաքացիներին առաջարկել յուրօրինակ այդ միասնության ակցիային մասնակից դառնալ իրենց ստորագրություններով եւ պաշտպանել մեր եկեղեցին։ Բարև ձեզ։ Ես կարծում եմ, որ այս ակցիայով մենք նաև այս օրվա իշխանություններին, օրվա անաստված իշխանություններին ցույց կտանք, որ ժողովուրդը իրենց տեսակետը չի կիսում։ Մենք գիտենք իհարկե, որ ժողովուրդը չի կիսում իրենց տեսակետը եւ պետության հետ կապված իրենց պատկերացումների մասով եւ հայ առաքելական եկեղեցու մասով, բայց սա նաև յուրօրինակ ակցիա է, որպեսզի մարդիկ ավելի ակտիվ լինեն, մասնակից դառնան տարբեր գործընթացների, այնպես որ այս ակցիան շարունակվելու է եւ մենք կարողանալու ենք մարդկանց մոբիլիզացիա ապահովել, իսկ եկեղեցու դեմ սրանց ցանկացած կազմակերպած ակցիա, կարծում եմ, պետք է համարժեք հակազդեցության արժանանա։ Հիմա այս պահին բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ռաֆայել։ Ռաֆայել։ Հիմա այս պահին շարունակվում է ակցիան։ Տեղյակ եք մեր ակցիայից, թե նոր եք իմանում։ Իմացել եմ, տղեկ պատմում։ Շատ շնորհակալություն, որ միացաք։ Հիմա մեր քաղաքացիները արդեն միանում են ստորագրահավաքին, սա բարև ձեզ նոր թաղամաս է։ Նախկինում, նախկին օրերին մենք հիմնականում կենտրոնում էինք Էջմիածնի եւ հարակից փողոցներում։ Հիմա եկել ենք Չարենց թաղամաս, որը էջմիածինցիները կոչում են Բոյնի։ Այդ Բոյնի թաղամասում ենք եւ մեր ակցիան շարունակելու ենք արդեն այս թաղամասում։ Պետք է նկատեմ, որ սեփական տները քիչ են այստեղ գոնե այն հատվածում, որ մենք գտնվում ենք, եւ շենքերի բնակիչներ են, սեփական տները մյուս հատվածում են ընկնում։ Մենք իհարկե տնետուն տարբերակով էլ ենք ստորագրահավաք իրականացնելու։ Բարև ձեզ։ Եւ այդ ակցիան, որ ավարտենք, ես համոզված եմ, որ հազարավոր ստորագրություններ են լինելու եւ մենք կարողանալու ենք էջմիածինցիների միասնական ջանքերը նաև այսպես նյութականացնել։ Բարև ձեզ, մայրիկ ջան։ Կոդ չկա, չէ՞ դռանը։ Դռան վրա կոդ չկա, չէ՞, կարող ենք մտնել։ Դե հեսա ձեզ էլ կայցելենք։ Հիմա մենք արդեն շենքերով կմտնենք։ Այս պահին այսքանը, եղեք կապի մեջ եւ միասնաբար մերժենք այս անաստված իշխանություններին եւ ցույց տանք, որ միասնական ենք մեր եկեղեցու հետ։ Առայժմ։